Գրետա, կյանքդ ծրագրերդ ինչ տարածքի մեջ դնում ես, այդ տարածքի օրենքներն են ազդում։ Կյանքդ ու ծրագրերը դնում ես տիրոջ գերբնականի տարածքի մեջ, գերբնականն ազդում կյանքիդ վրա։ Դնում ես աշխարհիկի մեջ, աշխարհն ազդում։ Աշխարհի սկզբունքներն են ազդում։ Աշխարհի սկզբունքները ո՞րն է։ Մեկը ցանում ես, 11-ը տակ ես տալիս։ Որտեվ սատանան չի ուզում դու օրհնված լինես։ 10-ը աշխատում ես, 12-ը տալիս ես բժիշկներին։ Այսի աշխարհի սկզբունքներն է։ Երբ որ կյանքդ ծրագրերը, ամեն ինչը, ամուսնությունը դնում ես աշխարհի սկզբունքների մեջ, որ տարածքում դնում ես, այդ տարածքն էլ գործում է։ Այստեղ գրած է, որ այդ 12 փետերը 4 դրեցին գերբնականի տարածքում, տիրոջ ներկայության մեջ, իսկ որտեղ Աստված է, այնտեղ ամեն ինչ գերբնական է, անսահման է ու ամենակարող է, ամեն ինչ։ Եվ բերեցին, դրեցին այդ տարածքում, ու գիտեք ինչա գրած։ Եվ եղավ հետևյալ օրը, ոչ թե 2 տարուց, ոչ թե 6 ամսից, հետևյալ օրը Մովսեսը վկայության խորան մտավ, պատկերացնում եք, 12-4 փայտը դրել են, փակել են, գնացել են։ Առավոտյան Մովսեսն եկել է, մտնում է այդ տարածք, որտեղ 12-4 փայտ են դրել։ Եվ ահա Ղևի տան կողմից տրված Ահարոնի գավազանը ծաղկել էր, և ծլեց, և ծաղկեց, և նուշեր հասցրեց։ Ծլեց, ծաղկեց, նուշեր հասցրեց։ Գիտեք, այս Ահարոնի գավազանը չէր, այն Մովսեսի ձեռի գավազանը չէր, այն որ գցում էր օձա դառնում, այն որ պարզում էր ծովը բացվում էր, այս այն գավազանը չէր։ Գրած է, Ղևի տնից մի հատ գավազան վերցրեք, վեն Ահարոնի անունը գրեք։ Նույն այն փետերի պես էր։ Բայց գրած է, մի գիշերվա մեջ ծլեց, ծաղկեց, այս էլ քիչ էր, պտուղ բերեց, դու հասկանում ես, ծլեց, ծաղկեց, պտուղ բերեց։ Գիտես ինչի, որովհետև գերբնականի դաշտում էր, մենակ Աստծո ներկայության մեջ կարա չոր, ոչ հողին կպած, ոչ ջրին կպած, ոչ արևին կպած, ճուղը վաղուց արդեն չորացած, մենակ Աստծո ներկայության մեջ կարա ծլի, ծաղկի ու պտուղ բերի։ Մենակ Աստծո ներկայության մեջ, սիրելիս։ Շատ հաճախ քրիստոնյաների կյանքում բան չի փոխվում, որովհետև տենց էլ չեն բերում իրենց կյանքը Աստծո ներկայության մեջ։ Հիմա կարող մարդկա կարող ասի, ախպեր ջան, 7 տարիա կնիկս հետս չի խոսում, ինչքան ծաղիկ տամ, որ բարիշի, 10 տարիա ինչ վիտամին ու դեղ ասես առել եմ, էլի չառնեմ, որ բժշկվեմ, բան չի փոխվում, այսքան տարի աշխատում եմ, հլը վարձով եմ ապրում, բան չի փոխվում, բան չի փոխվում, ճիշտ ես ասում, բնականի դաշտում դու ճիշտ ես, երբ որ ամեն ինչ ուզում ես այս երկրի վրա անես, այս երկրով, երկրի ստանդարտներով, նոր եղբայրը լավ վկայություն տվեց, ոնց հա տուն օրհնվել։ Գիտես ինչի, որովհետև իրա ֆինանսները դրել է գերբնականի դաշտ։ Դրել է, հա, քայլը արե գերբնականի դաշտ։ Կյանքը դնում ես գերբնականի դաշտ, ընդեղ կարա մի օրում ծաղկի, ֆինանսները դնես մի օրում կարա ծաղկի, առողջությունը դնես կարա մի օրում ծաղկի, գերբնականի դաշտում ամեն ինչ գերբնական է, կապ չունի, գիտես, դու հենց այսօր ծառայությունից հետո ես ապաշխարել, թե մի շաբաթ առաջ ես ապաշխարել, թե 20 տարի առաջ ես ապաշխարել, մենակ մի բան կապ ունի, կյանքդ Հիսուսին շուրթերով տալուց հետո, բերել ես հետ կյանքը գերբնականի դաշտում դնես, բերել ես քո ամեն ինչը դնես տիրոշ ներկայության մեջ, գիտես ինչ է նշանակում հետ, այդ նշանակում է, որ աշխարհը խառնվում է իրա, դու խաղաղ ես, որովհետև տիրոջ մեջ խաղաղություն է, վախ չկա։ Աստծո մեջ սեր է, կատարյալ սերը վանում է վախը։ Վախ չկա սիրո մեջ։ Աշխարհը խառնվում է իրար ամեն մի պայթունից, ամեն մի կրակից, այսօր է կրակն ու պայթունը շատացել է։ Նկատել եք աշխարհը ոնց է փոխվել։ Ինչ մեկ տարվա սկզբին ասեցի, այս տարի այդքան է լավ տարի չի, բայց ոչ քո համար։ Եթե քո կյանքը դրես գերբնականի մեջ, քո համար կապ չունի, դու գերբնականի ստանդարտով ես։